Անգելի, բարեկամներ, Ազատ-Արար բլոգի հերթական թողարկումն է, այս անգամ նույնպես ես եւ Կարեն Սարգսյանը կփորձենք վերլուծել եւ ձեզ ներկայացնել, թե ինչ է կատարվում, հատկապես սա կարծում եմ ակտուալ է ապրիլի 5-ից հետո։ Ինչ կատարվեց ապրիլի 5-ի նախորեին, ինչ եղավ այդ օրը եւ ինչ է տեղի ունենում դրանից հետո եւ գուցե ինչ-որ նախականխատեսումներ, թե ինչպես կարող են զարգանալ իրադարձությունները։ Ես երկու բառով միայն ասեմ, որ վերջնական կոմյունիկեն քննադատել են արդեն բոլորը, բոլորը հասկանում են, որ այն իր ինֆորմատիվությամբ եւ ծավալով շատ ավելի զիջում է մեր սպասումներին, եւ դա ոչ միայն այն պատճառով է, որ մեր սպասումները չափազանցված են, չնայած այդ էֆեկտը միշտ է լինում, բայց կա ինչ-որ դրա համար սուբյեկտիվ օբյեկտիվ պատճառներ։ Հիմա մենք փորձենք քննել։ Եթե դեմ չես Կարեն ջան, սկսենք ինչ էր նախորդում, հա, Թուրքիայի ռեակցիա, Ադրբեջանի ռեակցիա, Ռուսաստանի, Հայաստանի ներսում ինչ էր կատարվում։ Մի երկու բառով կխնդրեի ներկայացնես։ Շատ լավ, նախ ասում եմ ողջունում եմ, ուզում եմ տեղեկացնեմ նրանց, ովքեր մեզ նայում են, դուք ամենայն հավանականությամբ նայելու եք սա ցերեկ քորով, հավատացեք, մենք սա երկու հարցազրույցներից հետո ամեն մեկս գրում ենք, դրա համար մի քիչ էմոցիաները քիչ կլինեն, իսկ բովանդակությունը շատ, մի ակնկալեք մեզանից շատ տենց սիրուն ձևակերպումներ, ես հատուկ այդ կոմունիկեն իդեպ մաչկիս առաջ կպահեմ, Արմեն ջան, որ քննարկենք այդ պահը, ինչ էր նախորդում ընդհանուր արմամբ դաշտում։ Կիսված երկու մասի հասարակությունը, մի մասը շատ հիացած եւ շատ մեծ ակնկալիքներով, մյուս մասը շատ տխուր այն իրականությունից, որը սպասում է հետագայում Հայաստանում։ Առաջին մասը ակնկալում էր, որ ամսի 5-ին տեղի կունենա մի փայլուն փաստաթղթի ստորագրություն, որը շախմատային ամենակարևոր քայլի նման իրավիճակը ամբողջությամբ տախտակի վրա կփոխի եւ Հայաստանը միանգամից կթևակուխի Եվրամիություն, բոլորը կլինեն ջախ, հարուստ եւ բախտավոր, այն հայկական դրախտ բան կար, չէ՞, այնպես մի հատ ռեպի նման կլիպ կար, որ այնպես ինչ-որ գրիլ արած հավերը ծառի վրա եւ այլն եւ այլն։ Մյուս կողմը ասում էր, որ վայ վայ, ես ինչ եք ասում, հեսա Ռուսաստանը, Թուրքիան, այլմոլորակայինները, դրանց միացած Պակիստանը եւ մասոնական լոժան մեզ կոչնչացնեն, որովհետեւ ակնհայտորեն սրանց եւ ոչ մեկը չեղա, որովհետեւ չեր կարող լինել։ Հիմա այնինչ մենք ակնկալում էինք, մենք ասած ես ու դու, մենք գիտենք ինչի համար է սա արվում, սա քայլ էր, որը արևմուտքը արեց Հայաստանին ընդառաջ, եւ Հայաստանը հայտնի էր արդեն, որ այս քայլի ամբողջ դրական էֆեկտը չեր ստանա, որովհետեւ որպեսզի ամբողջ դրական էֆեկտը ստանար, ինքը մոտավորապես մարտի 15-ի կողմերը, երբ Պետրստանն հայտարարեց, որ մենք ակնկալում ենք, որ Հայաստանը կգա Եվրոասոցիացիան բանով դիմումով, սպասում ենք այդ թուղթը եւ Բորելը ասաց, ես պատրաստ եմ գալ համապատասխան հանձնակազմով Հայաստան եւ այդ թուղթը պատրաստ եմ, դա չեղավ եւ ակնհայտ էր, որ վերջ, այսինքն այն ամենա դրական վարթագույն ակնոցներով դիտորդները արդեն, ասենք, խաղից դուրս են գան։ Մնացին մի փոքր ավելի ռոմանտիկները սպասում էին, որ հապկը կապ չունի, եւ հապկից բացի ԵԱՏՄ-ն կապ չունի, եւ ԱՊՀ-ն կապ չունի, եւ ոչ մի բան կապ չունի, մենք անկախ լավ ենք, անկեղծ եւ սեր։ Այո, այո, եւ թավշա, եւ ոչ բռնի, եւ այդ ամեն ինչը այնց խաղացող է։ Հա, այդ ասենք բանն է, էլի, ինձ հաղթատուղտա, որ դեմը խաղ չկա։ Նու դրանք էլ գնացին բան, արխիվ, որտեվ դա էլ հնարավոր չի, եւ արդյունքում ինչ մնաց, արևմուտքի որոշումը, որ Հայաստանը որպես այդպիսին, անկախ, այսինքն Հայաստանը որպես այդպիսին ժողովրդավարական տարածքում, ժամանակատարածքային կոնտինյումում, այսինքն քանի դեռ Հայաստանը ժողովրդավարություն է, պատկանում է եվրոպական եվրատլանտյան քաղաքակրթությանը,
Եվ իրենց չի հետաքրքրում առանձին վերցրած տակտիկական քայլերը։ Յուրաքանչյուր, լինի դա կառավարության թե ու։ Այսինքն ինչ եմ ես ասում, իրենք միշտ գիտես, երկարաժամկետ են հաշվում, իրենց պլաները 20, 30, 50 տարվա է։ Ասենք լավ, օքեյ, հիմա չէ, 3 տարի հետո, այ ինչ տարբերություն։ Իրանց համար, չգիտեմ, Ամերիկայի կամ Եվրոպայի կամ, ինչպես ես եմ ասում, անգլոսաքսոնների եւ ֆրանկմասոնների դիպ սթեյթերի համար լրիվ միևնույնն է, ասենք եւս 6-ամիս Փաշինյանի կառավարությունը կծծկցիկի էս հապկի մեջ թփրտալը, թե չէ։ Թուրքիան շատ երկար հրաժարվում էր մասնակցելու այս ամբողջ ծաղրացուների Վարշավին, որը կազմակերպել էին տարբեր տեսակի ռուսական պատգամավորներ, չգիտեմ, սենատորներ, կառավարության եւ մերթ կառավարման այդ մոտ կառավարությանը մոտիկ կանգնած մարդիկ, ինչպես նաեւ Ադրբեջանի կառավարությունը, մեծ հաշվով Ալիևը, որոնք ամենքերպ փորձում էին շատ անիմաստ եւ շատ այնպես տարօրինակ հայտարարություններ անել, թե Ադրբեջանի մեկուսացման մասին, թե չգիտեմ Հայաստանը զորք է կուտակում, որ էսա հարցակվելու է, բան հաշվի չառնելով, որ ասենք լսարանը, ում համար դա ասվում է, եթե այդ լսարանը Եվրամիության ինստիտուտներն էին, որոնք որ պետք է ասեին, ահա տեսեք Հայաստանը ագրեսոր երկիր է ու մենք իր հետ թուղթ չենք ստորագրի, դա ոնց որ անիմաստ էր, ոնց որ որտեվ Եվրամիության դիտորդական առաքելությունն է կանգնած, ինչի մասին Պետրստանոն եւ Տոյվո Կլարը հայտարարեցին, որտեղ չկա տենց բան, մի իզուտերը ժամանակ մի կորսեք։ Եթե դա ուղված էր Ռուսաստանում ապրող հայերի ականջներին, որ իրանք ընդեղից զանգեին ստեղ բարեկամներին, տնեցիքին ասեին ոչ մի դեպքում թույլ չտաք, դա էլ չաշխատեց։ Չգիտեմ հիմա Viber-ն է թե WhatsApp-ն է, որ չի աշխատում, բայց առանձնապես ես տես դժգոհություն Հայաստանում չեմ տեսել այդ գործողություններից։ Այսինքն լրիվ անիմաստ ռեսուրսի ծախս էր, իրականում այս ռեսուրսի ծախսը եւ այս տեղեկատվական այդ հյուսիսներից, ճահիճներից եւ Աբշերոնից եկող տեղեկատվական հոսքը ձեռնտու էր բացառապես իշխանություններին մեր Հայաստանի, որոնք դա չգիտեսքի վերցնին ու ասում էին, այ եթե մենք սենց անենք, ապա սենց կլինի, եւ ինչ որ պատերազմ հեսա կուտակում ու իրանք մշտապես այս թեման խաղացնում էին տարբեր տեսակի, Ադրբեջանը կուտակում անում, ուզում է հարցակվի, սա էլ է բավականին հետաքրքիր, որովհետեւ ակնհայտ է, որ Ֆրանսիան վերցրել է իր վրա պարտականություններ եւ հաջողությամբ այդ պարտականությունները ստանձնելուց հետո տանում է, եւ դա կարա աշխատի, ասենք, չգիտեմ, որոշ տնային տնտեսուների մակարդակի վրա, որ Ֆրանսիան չի հետևում Հայաստանի սահմաններին, կամ Ֆրանսիան արբանյակային նավատորմ չունի, հա, որը ցենց ամեն մի սանտիմետրը նայում է, բայց վստահ ես ասում, ես մենք չունենք կուտակում մեր սահմաններին եւ չենք ունեցել այդ ամբողջ ընթացքում, չի եղել։ Բացի ամեն ինչից պետք է մի քիչ գոնե անանել ձմեռվա ամիսներին եւ մեծ հաշվով մինչեւ ապրիլի կես մայիս այն լեռնային շրջաններում, որտեղ որ մեր հիմնական շփման գիծն է ամենավտանգավոր, նու ընդեղ հնարավոր չի ինչ-որ լուրջ բան անել, այդ պետք է լինի, ասենք, այն ժամանակ, երբ որ սկսվեց 44 սեպտեմբերը, այսինքն հիմա դա անիմաստ էր, հիմա մենք ունենք այդ կարբանշը, որտեղ ոչ մեկ ոչինչ չէր կարող անել, ձվերվա ավիստերին ոչինչ չէր լինի։ Ընդհանուր առմամբ սա, Թուրքիայի միանալը, երկու բառով ասեմ, Թուրքիան ներքին բավականին մեծ խնդիրների մեջ է, եթե ժամանակ մնա կխոսանք, Էրդողանը պարտվեց ընտրությունների, ինչը կանխատեսելի էր, ինքը գիտեր, որ կպարտվի մեծ քաղաքները, բայց պարտվեց նույնիսկ միջինները, արդյունքում Գորշ Գայլերի բավականին անհերատես քայլի արդյունքում այդ վասպուրականում ապստամբություն իրանք բարձրացրեցին, Վանի քաղաքապետը, որը շատ մեծ առավելությամբ հաղթել էր ընտրությունները, մեկ է Գորշ Գայլերը որոշեցին, որ պետք է մանդատը չտան, ու Էրդողանը չհասցրեց կանգնացնել եւ 6 ժամվա, ու ավելի քիչ, երևի 4.5 ժամվա ընթացքում Վանից մինչեւ Պոլս քրդերը ապստամբել էին, ոչ մեկ չնկատեց 6 ժամ Թուրքիան կանգնած էր ականջների վրա, որտեղ քրդերը դուրս էին եկե փողոց արևմտյան Հայաստանի բոլոր քաղաքներում, ընդհուպ մինչեւ մեքենա վառելով, տներ շուրթ տալով, Դալինի, Տիգրանակերտը, Մարդինը, Դիարբեքիրը, Ադանան, Բիթլիսը, Թաթվանը, Վանը,
մուշ բոլոր տեղերը, բացառությամբ Էրզրումի, որը բանա ռազմական բազա է եւ երեւի բացիդաշտուխաբանական։ Այո, եւ Կարսի, որը երրորդ բանակի ոնց որ հենակետն է, բոլոր մնացած տեղերում մի ահավոր վիճակ էր։ Սա տևել է 6 ժամ։ 6 ժամվա ընթացքում Էրդողանը ընդ որում ամենասկզբից է փորձել քայլը կասեցնել դատախազի։ Չի ստացվել մի հատ էլ անձնական զանգով ակասեցնել տվել։ Սրան հաջորդել է շատ կարևոր մի բան, այսօր ինձ ասցին, ասում է ավարտվել է բողոքը, առավոտյան իրենք դուրս են եկել, ոնց քաղաքները ջարդել են, այտենց ասում է առավոտյան հավաքեցին։ Այն կարգախոսը, որ ես մեր քաղաքներն է, ես մեր հողն է, մենք կջարդենք, մենք կսարքենք ձեր գործը։ Այսինքն շատ վտանգավոր եւ շատ Էրդողանի համար շատ տհաճ իրականություն, ինքը բացի նրանից, որ կորցրեց եւ մեծ հաշվով քեմալիստները իրեն հաղթեցին, ինքը ստացավ նաեւ վերբականի որդուն, որը հավաքեց 0.8% մեկ օրվա մեջ, այսօր ասել եմ, պետք է նորից ասեմ, շատ Էրդողանի ձայներից են, որովհետեւ միանշանակ ավելի արմատական իսլամիստ է, նշանակն ընտրողների մի մասը արդեն գտնում է, որ Էրդողանը չի բավարարում իրենց պատկերացումները եւ արդեն ավելի արմատականներին է տալիս, այսինքն գեցես իսլամիզմի շուկայում, այո, իսլամիզմի շուկայում սկսել է ոչ միայն այն, որ մարդիկ, նույնիսկ իսլամիստները ավելի բարձր կրթություն են սկսել ստանալ եւ իրենք մտածում են, սա շատ կարեւոր հանդրությունների ընթացքում տենց բաներ է բացահայտվել, որ գլխաշորով կանայք ձայն են տվել հանրապետականներին, պատկերացնու՞մ ես, ձայն են տվել քեմալիստներին, իսլամիստները դրա պատճառով։ Էրբականի որդին, գիտես, Էրբականին Էրդողանը ժամանակին ասենց ասեմ, քցեց, ինքը քանդեց Էրբականի ուսակցությունը, ինքը համարվել Էրբականի սիրելին, այո, աշակերտն է Էրբականի, այո, երկար ժամանակ նույնիսկ նստել է այդ ուսակցությունը աջակցելու համար, այո, ապակվել է եւ հետո ստեղծեց այս պրոյեկտը, որը խելացի քայլ էր, այսինքն ավելի շատ իսլամա-դեմոկրատական կուսակցություն, որը նույնիսկ համատում էին այն ժամանակ, ես հիշում եմ, քրիստոնյա-դեմոկրատական արևմուտքի եվրոպայի կուսակցություններին, ասում էին դրա իսլամակը, ոնց որ կա քրիստոնյա-դեմոկրատական միություն Գերմանիայում, սա էլ թուրքական իսլամա-դեմոկրատական կուսակցություն է։ Այս ընտրություններին, Էրբականը արել է ֆանտաստիկ մի բան, Ուրֆայում 150 հազարանոց միտինգ հավաքել, որ լավագույն տարիների Էրդողան ընդեղ հավաքել է 20 հազար, ինքը եկել է հավաքել է 150 հազար, այս բանի արդյունքում ինչ է ստացվել, հենց հիմա Էրդողանի կուսակցության մեջ պարակտում է, Գորշ Գայլերը այդ վանի պատմությունից հետո վիրավորված նաև ճնշված են, որովհետև ոնց որ իրենք գնացել են ընդհանուր գծի դեմ, Էրբականի հաղթանակը բոլորը տեսնում են, որ շատ հաճախ այդ Էրդողանի կուսակցանը ակփարտին չի հերիքել այ հենց այն փոքր տոկոսը, որը տարել է Էրբականը, որպեսզի իրանք հանրապետականներին հաղթեն, իսկ հանրապետականները հենց այն հաղթե, որը լասելու չի, ընդ որում Էրդողանին մնացել են բացառապես լավնա չէ 80%-ով այն տարածքները, որտեղ մեծ ծախս կա, բայց գումար չկա, խոսքը թե երկրաշարժից տուզած տարածքների մասին է, թե մեծ բան գյուղական բնակչության, որը այնտեղ սուբսիդավորվում է, այսինքն Էրդողանի համար հիմա նույնիսկ այնպիսի հարց է բարձրանում, որ Էրդողանի համար ընկնող տնտեսությամբ եւ այս ստացված այս բավականին ծանր տարածքների, որ ինքը ստիպված է լինելու աջակցել այդ տարածքներին, ընդհուպ կարա պահանջվի նոր ընտրություններ առնվազն ազգային ժողովի, այսինքն հրաժարականներն են։ Սա ինչ որ սենց երևի մի փոքր նախերի գանք։ Ես փորձեմ առաջի մասից։ Նախ իսկապես փաստ է, որ ոչ ՀԱՊԿ-ի վերաբերյալ արեց հայտարարություն Հայաստանի կառավարությունը, նկատում հանդիպումից առաջ, ոչ Եվրամիության ասոցիացիայի, ամեն կերպ աշխատեցին ծածկել իրենց շրջանակում, դա չէ, իրենք էսպես ասեմ, դա համարում են շուստրություն, բայց որը փորձում են որպես իմաստություն ծախեն Հայաստանի Հանրապետության քաղաքացիների վրա, ով առնի առնի, այդքան էլ էսպես ասեմ պահանջվարկ չունեցող հիմա դա ապրանք է, բայց մեկ-մեկը կառնի երևի, կմտածի, սա իհարկե այդպես է։
Արևմուտքի ծրագրերից ինչ որ պլանավորել էին որպես ֆունդամենտ հանդիպման, ամեն ինչ արտացոլված է կոմունիկեում եւ հետագա հայտարարություններում, ամեն ինչ։ Սա նշանակում է, որ իրենց գիծը նորմալ է եւ իրենք շարունակելու են այդ ճանապարհը։ Բայց ինձ, գիտեք ինչ, ես չունեմ լծակ ազդելու ոչ Ֆրանսիայի կառավարության վրա, ոչ ֆոն դեր Լեյենի վրա, ոչ Միացյալ Նահանգների կառավարության վրա, որովե լծակ չունեմ ազդելու։ Ինձ հետաքրքիր է Հայաստանի Հանրապետության պահվածքը կառավարության, եւ սա, գիտեք, անդադ ընդունել իրենց պահվածքը որպես օբյեկտիվ իրողություն, վերլուծության տեսակետից ճիշտ է, վերլուծաբան որպես ճիշտ է, բայց որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի ես դեռ չեմ կարող համակերպել, դա ինձ հիշեցնում է, եթե չեմ սխալվում, Սեմյոն Ալտովը ունի մի երկից, իմչալ երևի սովետականության լավագույն երկիցաբան գրողներից մեկը, ամենա, այսպես հետաքրքիր, ունի մի պատմվածք, որ մեկը ուշանում է, վազում է դեպի ավտոբուս, ասում է ավտոբուսի վարորդը նայում է, կհասցնի, չի հասցնի, կասի փակվում է դրանում, ասում է չհասցրեց։ Այսինքն ավտոբուսի վարորդը ինքը կոճակ սխմողն է եւ ինքը իր հետ ոնց որ գրազ է գալիս, թե կհասցնի, թե չհասցնի։ Հիմա մեր կառավարությունը ինքն է որոշումներ ընդունում եւ այդ որոշումները օբյեկտիվ չեն, իրենց տեսակետից սուբյեկտիվ են, իրենք են ընդունում այդ որոշումները կամ չեն ընդունում։ Եվ իրենք, այ ճիշտ է խոսենք, գնացել էին այնտեղ, ես անկեղծ պետք է ասեմ, ես այդ տեքստում տեսնում եմ իրենց բանը, լացը։ Ամեն անգամ, երբ հարկ է եղել մի քիչ ավելի խիստ ձևակերպում կամ մի քիչ ավելին գնալ, քան այդ ֆունդամենտալ պահանջներն են, մեզ ռուսը կծեցի, մեզ թուրքը կծեցի, ադրբեջանը կհարցակվի, տնեցիները չեն հասկանա, եւ այլն։ Այդ ամենի չէ, ես այդտեղ զգում եմ, եւ որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի ես դա համակերպել չեմ կարող, որպես վերլուծաբան օբյեկտիվ, ասենք մոռանամ, նյարդերս անջատեմ, կարող եմ դա ընկալել որպես օբյեկտիվ իրողություն, օրինակ Պուտինի պահվածքը նույնիսկ մենք երբ որ քննարկում ենք, կարող ենք դիտարկել որպես օբյեկտիվ իրողություն, այ Պուտինը այսպեսին է, ինչ կարելի է, այ նոր դա այդպես խոսում ենք Էրդողանի եւ Էրբականի մասին, առանց էմոցիոնալ որևէ գնահատականի։ Բայց քանի որ մենք այս երկրի քաղաքացի ենք, ու մեզ հետաքրքրում է, թե ինչ է լինելու, ուրեմն այստեղ շատ հարցեր կան։ Սա իհարկե տապալում չէ։ Ինչու տապալում չէ։ Չէ։ Ինչու՞ չի տապալում։ Մոտըս է, տապալում չկա այստեղ։ Հա։ Իրենց դեմքի հրճվանքը վերջում ասում են, որ իրենք իրենց ֆունդամենտալ պահանջները ինչ որ պետք է ստացել են։ Ստացել են ամենակարևորը, որ Փաշինյանը եկել է։ Այսինքն, այնտեղ բանը, հա, պարիսպիտակ, ինչ ով ասես չհաչած, թե ներսից թե դրսից, դու ասում դրա մասին ասացիր, ոչ մեկ դրա վրա ուշադրություն չդարձրեց։ Ֆանտաստիկ է, որ Ալիևի այդ հետ հաչալուց հետո Օբրայնը ասեց, որ, այսինքն, ինչ են ասում, չէ՞, որ օրինակ մենք պատրաստ ենք հավաստիացնել Ալիևին, որ Ադրբեջանի դեմ ոչ մի բան չի եղել, ասում է, մենք կարիք չունենք ոչ մի հավաստիացումների Ադրբեջանի համար, կարիք չունենք, այ մարդ, որովե բացատրություն, արդարացում Ադրբեջանի համար չկա։ Հին հայկական չունենք քեզ բացատրելու տարբերական։ Օբրայնը բաց տեքստով ասում։ Մի փոքր քեզ ավելացնեմ, ոչ չեմ ուզում միտքդ կտրվի։ Ես իրոք մտածում եմ, որ Փաշինյանի հանդեպ վստահությունը այդքան բարձր չի, եւ այն, որ Փաշինյանը գնաց եւ ոնց որ բան չարեց, չեկավ, հասավ, ասեց, հա, ոնց որ հարթուկը տունը միացրած եմ թողել։ Հա, գազը, հա, հարթուկը։ Հա, պիտի բան անեմ, էլի, հեսա կգամ տղեկ ու կորավ։ Այդ արդեն հաղթանակ էր։ Իրոք, արի օբյեկտիվ լինենք։ Միանգամ վերել կանգնացնել սկզբից, մյուս անգամ վերել կանգնացնել վերջում։ Հա, վերջում։ Ու ասել կժպտաս։ Ուրեմն, ինչ վերաբերում է արդյունքներին, ինձ համար մի քաղաքական արդյունք կա։ Իհարկե ասել, որ Հայաստանը վերջ գնաց արևմուտք Եվրոպա, ոչ, իմ համար վերջնական է արդեն արևմուտքի որոշումը Հարավային Կովկասը վերցնելու, Ադրբեջանի հանդեպ արդեն ուլտիմատումներով են խոսում, որ կամ դու դառնում ես այդ պրոյեկտի չեզոք, բարյացակամ, կամ դու չես դառնում, որոշիր ինքդ։ Եվ Ադրբեջանը այդ կրակոցներով մեր սահմանին, ըստ որում նկատի, որ ներխուժում չէ եւ ծանր մահացու զենքերով չէ, այսինքն դա իրենց
ոնց են ասում յախկներ, էլի արտահայտած գրակոչներ, ոչ թե որ վնաս պատճառեն ու հետո խնդիր լինի իրենց համար, այլ որ ցույց տան, որ իրենք վերջի խոսքը իրենց համար է դեշեկա ունեն, որ իրենք ունեն դեշեկա, որ մենք իմանանք, որ իրենք դեշեկա ունեն, սա ասենք իմացանք, որ իրենք դեշեկա ունեն ու իրենք բան են, գող չեն, այդ հասկացանք, աշխարհը հասկացավ, ասես որ դա մեզ չի հետաքրքրում, եվրամիության այսօր եվրադիտորդների անդեր որ անչանգիստը ոչինչ չէ, սա նորմալ է, հա իդեպ ես ասեմ արդյոք երեք համ էլ իրանք նշում էին քարորիայի հաղթանակը եւ ներքին բացատրության մեջ այսօր տղեկից մեր տեսա դիրքերից իջել էին իրանք գիշերը տարել էին այսօր հետ էին սալուտ էին ապրես ասում բան վնաս տալու համար չէին կրակում ասում իրանք կրակում էին տենց վախացնելու ու սալուտ հա սալուտ էին տալիս ցույց տալու համար որ դեր կա մեր պարագայում սալուտը համ դուրսն են խփել համ ներսը հա հասկանալի Հիմա, ինչ է կատարվում, Արևմուտքը 100% վերահաստատեց հրապարակայնոր ամբողջ աշխարհի համար եւ նկատի դա Ֆրանսիան չի, Ֆրանսիան այդ ամենի չէ դեր կանգնածը, բայց Ֆրանսիան չի, վերահաստատեց, որ դա որոշումը կա, եւ այստեղ կա Վրաստանի վրա էլ որոշակի, այո, այո, բան մենք խոսենք, արտացոլում Վրաստանի վրա, մենք դրա մասին խոսենք. Եվ ամենակարևորը, Կարեն ջան, չգիտեմ կհամաձայնվես թե չէ, որ 3 գումարած 3-ը մեռավ։ Մեռավ։ Էս փաստաթուղթը կոչվում է The EU and Armenia are linked to resilience and growth, չէ՞ ոնց որ դու։ To link out their vision for a new ambitious partnership agenda. Այսինքն նոր հավաքնոտ համագործակցության օրակարգ, գործընկերության օրակարգ, այսինքն սա, այո, սա դաշնակցից cooperation չէ, իհարկե, մի խաս պակաս է, այսինքն սա սեպայից բարձրացավ, բայց ասոցիատիվին դեռ չի հասել, ես ասել էի, որ այդպես է լինելու է, բայց հաջորդ քայլը լինելու է հայտարարել, որ պետք է ասոցացվենք, այո, կարող է լինել Ես արդեն, եթե ինչ-որ բան կախված է միմյայի մեր կառավարությունից ու բան չկա, ու սենց դմբուզկների դեմ չկա հայ ժողովրդի, ես այդպեսի մեծ վստահություն չունեմ։ Նայեք, 3 գումարած 3 չկա, այն սիրուն գեղեցիկ հիասքանչ պրոյեկտը, որը մտածեցին ավելի շուտ ժամանակին Իրանն է այդ միտքը արտահայտել, բայց ինքը մոռացել էր, որտեղ դե ոչ Թուրքիան ու Ռուսիան ամոզի մտեն դրա տակ։ Հետո առանց իրա այս Էրդողանը դե թուրքերի մոտ միշտ կրեատիվությունը կաղում է, իրենք շատ հաճախ հնդ եվրոպական ժողովուրդներից են գաղափարներ, նաև հնդ եվրոպական ժողովուրդներից են գաղափարներ վերցնում, արավ բանը 3 գումարած 3, բան գնացին, պայմանավորեցին, սարքեցին, արդեն բոլոր դերերը բաժանված են, որ հայերն ու վրացիները տեղի բաներն են, ամենացածները չեմ արել օգտագործում, ամենացածր կամն է, Ադրբեջանը դրանց մեջին այողն է, որ հանգարց վատպայեն տա գլխների, Իրանին կանչում են, որտեղ եթե չկանչեն կնեղանա, ասենք որ գա կողից ինչ-որ մի բան, ամեն ինչ լավ է, առաջի արվածը եղավ, երբ որ Ռուսաստանի վիճակը այնքան վատացավ, որ ստիպված Իրանի դերը սկսեց բարձրացնել, դա լավ կյանքից չէ, ինքը չէին պլանավորել, որ այդպես պետք է լինի, բայց երբ որ աշխարհի երկրորդ բանակը սկսում է ինչ-որ մի հատ ոչ շատ լավ որակյալ շախետներից կախված լինել արդեն, այդ աշճան է հասնում, ուրեմն ստիպված պետք է Իրանի դերը բարձրացնի, Իրանը տեսա որ չէ, ուրեմն այստեղ կարիք չկա թուրքերին եւ ռուսներին համոզել, իրանք են իրեն համոզում, հելավ ասեց իրեն թվում էր թե ավելի մեծ դեր է ամեն ինչում խաղալ, եւ ես ամենը վերջանալու էր նեանում, որ ես ասեմ Հայաստանի Հանրապետությունը լինելու էր հատակի պետություն, ամենա ընդհանրապես եթե կարելի է պատկերացնել գոյությունը ժողովրդի եւ ազգի, հատակ, որը չունի ոչ մի նպատակ, արժեք, արժեհամակարգ, արժանապատվություն, պոզիտիվ արժեքներ, այլ գոյատևման ռեժիմ, ինստանտան հայտնի բանի ռեժիմը, ինչպես ապրել է Էրմենի Միլետը Օսմանյան կայսրությունում դարերում, նորմալ, Էրմենի Միլետի համար շատ նորմալ բավական,
Հիմա այդ ամչի չկա։ Այս մի բանում եթե 100% համոզված եմ, որ բան մյութենական պայմանագիր ավելի ռեալ կոնկրետ չենք բանացի երկինք։ Չէ, դասը մոռացրի, Սովետի Սոյուզ 2-0 Parahech, fantastic, euforic, ai tarot, nu voi ne care țin am sihingin, vor care le cartalu, cartal, cartalu, cartal. Asec banii. Negați fațuțean, stoluțean, e amena primitiv, cora mancuțean, în jur sunt smiat harnot, vor în tarapes vor avea petuțean pativ ciber, dar divana ghiduciunci. Dar divana ghiduciunci, draniți, puciuma, pana, iotierort, Dari, չգիտեմ, ինչ-որ մի հատ խանի կամ 9-րդ դարի մի հատ թուրքմենական խանի նամակը, այլ մյուս ցեղի թուրքմենական խանին, որ ախպերախը գոն բանը կապել։ Ինձ թվում է շատ էս բանանում, իրենք գրել չգիտեին, գոնե ասեր 11-12, որ վիճավել։ Հոլանդերը արաբերեն կամ պարսկերեն գրեին։ Բնականաբար արաբերեն կամ պարսկերեն միայն։ Ինձ միշտ հետաքրքրել է, կարող է միշտ շուստրի հայ ա եղել, որ ասել ա ես պարսկերեն գիտեմ, իրա ուզածն ա թարգմանել։ Մինչև մենք չունենանք կառավարություն, կամ այս կառավարությունը տեսականորեն, թե հիմա հարաբերականության տեսությամբ, հավանականության ավելի շուտ տեսությամբ, երևի այդպեսի բան հնարավոր է, երևի, ինչ-որ տիեզերական թվերի մեջ հնարավոր է, որ խելք չհավաքի, կամ մինչև չլինեն նորմալ կառավարություն, որը լինի պրոակտիվ, որ ասենք մենք օգուտ ստացանք, մենք առաջարկեցինք, մենք ստեղ պայմանավորվեց, չէ, մենք նստում ենք ու տեսնում ենք, թե ինչն է վատ, ինչ է լավ։ Լավը այն էր, որ 3+3 չի լինելու։ Միշտ ասել եմ, հայ ժողովրդի զնդանը, իսկ վերջի վերջո նաև դամբանաքարը 3+3-ը չի լինել հայկական պետության։ Այդ փառկաստում։ Սա իմ դրական էր։ Երկրորդը, որ Ադրբեջանը դառնում է մեկուսացվել է։ Ինքը մեկուսացվել բառը Ալիևն է ասել, ես ու դու չեք ասում։ Իրավ։ Դուք մեկուսացնում եք Ադրբեջանին։ Առանց հասկանալու եւ բացատրելու իր քաղաքացիներին, բնականաբար, որ մեկուսանալը կապված է նրան, որ երբ քեզ մի անգամ ասում են, որ չէ, քո ասածով չի, աշխարհը մի քիչ տարբերվում է քո պատկերացումներից։ Սվից մեղմ, հետո մի քիչ ավելի։ Հիմա արդեն արհամարական են խոսում։ Ինչի՞։ Արդեն ուշադրություն չեն դարձնում, որովհետև եթե դու նպատակադրվել ես դառնաս Հարավային Կովկասի Հյուսիսային Կորեա, բարիգեր, դարի տեսնենք ո՞նց ես դառնում, ի՞նչ ռեսուրսի աշվին ես դառնում, ինչքան կդիմանաս, ինչքան կդիմանաս։ Եվ բնականաբար Ադրբեջանի վրա հարձակվել ոչ ոք չի պատրաստվում, իրենք պատրաստվում են, որ Ադրբեջանը խելք կհավաքի, թե ինքը իր գլխին կսարքի։ Իրենք էլ նստած պոպկորնը ձեռքերը, բան նստած նայում են, թե ինչ է լինելու։ Այստեղ բան պետք է ավելացնեմ, արմ։ Մի բան պետք է ավելացնեմ, քոնի շարունակությունը առանձին բան չեմ ուզում, չթողես վրես էլի տեքստը։ Այս ընտրությունների արդյունքով ապացուցվեց մի բան, որ Ադրբեջանի համար Թուրքիան որպես ինքը միևնույն է կշարունակի իհարկե առողակարգային լինել Ադրբեջանը Թուրքիայի փոքր եղբայր, բայց ոչ քեմալիստների, ոչ առավել ևս քրդերի, ոչ էլ Էրբականի համար Ադրբեջանը չի հանդիսանում այն դաշնակիցը, որը ինքը Էրդողանի համար էր։ Սա պետք է ֆիքսել, այսինքն իսլամիստի համար շիան։ Այո, այո, ի՞նչ է։ Այսինքն այստեղ մեկուսացումը նաև էտ է, իր այդ վտանգն էլ կա։ Շարունակեք։ Քեմալիստների համար եկեք միասին գնանք Եվրոպա, այդ տեսակետից մի հետ կարող Ադրբեջանը հետակը, ես լինեմ ձեր փարոսը, տանեմ ձեզ Եվրոպա։ 90-ական թվականներ, 20-րդ դարի, այդ արդեն մենք անցել ենք։ Հա, իսկ քրդերի համար Ադրբեջանը բնական թշնամի է։
որովհետև պանթյուրքական ցանցկացած պրոյեկտում քրդերը ձուլվում են, կորում են, պետքը չի մնում։ Բնականաբար շատ ճիշտ է։ Հիմա ավարտեմ իմ խոսքը, շատ երկար չլինի, Խաչմերուկի մասին ասեմ։ Ուրեմն բազում ղեկավարներ աշխարհում ունեն, այսպես ասեմ, որոշակի առանձնահատկություններ, տարօրինակություններ եւ ունեցել են։ Եվ մեծ երկրները սովորել են այդ մանր մունր կամ ժողովրդի ասած մանդր մունդր իշխանիկների, արքայիկների մանր մունր այդպեսի կամակորությունները տանելով իբր ստանալ են ինչ որ իրենց պետք։ Մի օրինակ բերեմ Հայաստանի նորագույն պատմությունից, կամ Լևոն Տեր-Պետրոսյանի կամ Քոչարյանի օրոքը, չեմ հիշում, Կենտրոնական Ասիայի անունը չտանք երկրներից ղեկավարներից մեկը, որը արդեն պետական այցով եղել է Հայաստանում, իրենց դեսպանատնից, բանագնից ուղարկում է, որ երկրորդ անգամ է գալու, բայց ուզում է էլի պետական այց լինի, իսկ ընդհանրապես կա կանոն, քանի որ պետական այցը շատ ծանրաբեռնում է ընդունող երկրին, որ մի ղեկավարը մի երկրի իր կյանքի կառավարման օրոք նույն երկիրը մի անգամ կարող է լինել պետական այցով, երկրորդ անգամ կլինի աշխատանքային, պաշտոնական, չգիտեմ, եւ այլն։ Ոչ պաշտոնական։ Եվ գնում են ախր բոլոր ընդունված պրոտոկոլների դեմ է մեր ԱԳՆ-ն խոսում են, ասում են, թե լավ, հիմա դնում են։ Գալիս է, կարևոր պայմանագիր պիտի կնքեն, գալիս է, թե պետական լինի, ոչ։ Մեր ավելի մի քիչ շուկով ծախս կծանենք, ավելի շուկով կդիմավորենք եւ այլն։ Հիմա մեր Կենտրոնական Ասիայի մեր Երևանում գտնվող ղեկավարը, որը մակարդակով գրած շատ հեռու չի, այդ Խաչմերուկն է իր բզիկը, իր անձնական բզիկը, այդ ամեն բանը, շեղումը։ Այս Խաչմերուկը, այնտեղ այդ մասը բայց Խաչմերուկը։ Բա կարելի է պետք է դնել ստեղ ավելացնենք, բա այն ասում են ախպեր, ցավըդ էլ տանեմ, քիչ ավելացնենք, որ որըստեղ, հա, գրեցի Խաչմերուկ։ Ու իրենք ամենակարևորը գրեցին, գրեցի, պարզ է, որ իրենց համար դա ոչինչ չի նշանակում։ Ակնհայտ ոչինչ չի նշանակում։ Որտեղ ամբողջ իրենց քաղաքականությունը այս այդ Խաչմերուկի դրամաբանության դեմ է, դու ավելի մանրամասն կասես։ Բայց այդ ոչինչ ես կտանեի, որ գրել է։ Դե հիմա մարդ է, հիմա քվեր է ստացել ժողովրդից, հիմա այդպեսի քուլություն ունի։ Նայ այդպեսի քուլություն ունի։ Եկել ախպեր ջան, եկել են այդ քայլիսները, այս երկու օրը հո բան չի, տրիումֆ չի, քիչ համանում են հռոմեական տրիումֆալ երթերի ցանեն, հո մի հատ երկ, պարկ, ուրախություն, մատ են թափել, ասում են, տեսակ մեր Խաչմերուկը ծաղրում է իկարա, տեսակ այստեղ գրել է Խաչմերուկի մասին, դես ի՞նչ կետով, ու նայում ես, բանը լելի, ոնց որ սերա հասունացման տարիքի շիմպանզեների խրախճանքը, որ այդ նայում ես, ասես լավ ախպեր։ Գրակն է գա։ Ուզում ես գնաս այդ ֆոնդերլայն, ասես չեք ավաճում, ասես բան են արա, մեր գլխս էս բան։ Ասես չեք մոռանալ, կարող եմ մոռանալ։ Չէ։ Ես քեզ ասում եմ, համարացմա ոչ մի բան։ Ախպեր, այդ Խաչմերուկը ես զգուշացնում եմ թե մեզ լսողներին, թե քեզ, մեր գլուխը տանելու են ու ամիսներով ամիսներով մեր ուղերները փորձելու են լվալ իրենց աբսուրդիստական այդ բաներով, տեսլականներով, եթե դա կարելի է տեսլական համարել։ Դա իհարկե սպասով ավարտել։ Հա, իրենց մոտ տեսլական, հա։ Ասում եմ, ես սպասը ընդունեցի, իրենք մեզ ասում էին դաժե որ vision, հա, բայց ինչն էստեղ նախ երկու կետ կա։ Խաչմերուկը ծնել էր բանը։ Քերոփրոմ Վահանը, որը որ ինչպես պարզվեց կոռուպցիոն գործարքներով նաև քրեական գործի տակ է հիմա եւ Բեհերը Գրիգորյան։ Խաչմերուկը իրականում հիմա մեր Գրիգորյանի թեմաներից մեկն է, որի դրոշի կամ բրենդի ներքո ինքը պատրաստվում էր ու շատ ակտիվ էր դրան պատրաստվում Զանգեզուրի միջանցքտար։ Ու մինչև հիմա դու որ նայում ես Խաչմերուկի քարտեզներին, ընդեղ Զանգեզուրի միջանցքով պատտվում, այսինքն ընդեղ Մեղրիով ճանապարհը։ Չնայած որ բոլոր խաղացողները, բոլորը ասել են, որ այդ երկաթգիծը թանկ է եւ ձեռնտու չի։ Եվ այդ երկաթգիծը ոչ մեկին պետք չի։ Միևնույնն է, սրանք շարունակում են այդ թեման։ Դրա համար ես էլ ուրիշ բան եմ տեսնում ես Խաչմերուկի մեջ։
Բացի նրանից, որ կարող է միգուցե այդ խաչմերուկը նաև այդ նոյեմբերի 9-ի փաստաթղթի բանն ոնց որ բան աստրոնոմիայում կա, չէ՞, predictive излучение, այն ասենք, ինչ որ հերվից մնացած ինչ որ բանը, որ իրանք փորձում են սա տանեն, սրա տակ ինչ որ կասկածում են, որ գումարներ են վերցրել, որովհետև իմ ունեցած տվյալներով արբանյակային բաների վրա, նկարների վրա երևում է, որ ադրբեջանցիները մեղրից այս կողմ այդ ուղղության վրա ինչ որ նույնիսկ փորձել են սկսել թունելների փորել, այսինքն նախապատրաստական աշխատանքներ, դրանք կասեցվել են հետո, բայց ինչ որ չափով սկսել են փորել, բացի սա նաև, եթե հիշում ես, եկավ բանը Ղազախստանի արտգործնախարարը, եւ Ղազախստանի արտգործնախարարը եկավ Հայաստան եւ իրան ընդունեցին շուկով ծափիկներով եւ ասեց, որ մենք էլ ունենք միջին միջանցք, որը որ մենք պատրաստ ենք դիտարկել ձեր այդ խաշմերուկը մեր միջին միջանցքի մի կտոր, այդ միջին միջանցքը ինչպես հայտնի է տանում է ույգուր սինյանսկի օկրուգից, այսինքն Չինաստանից ինչև Պոլս պետք է տանի, այդ ճանապարհով 2 թե 3 գնացք անցել է եւ այդ ճանապարհը գնահատվել է որպես բան ահավորտանք, որտեվ լոգիստիկայի տեսանկյունից դա ահավոր է, ընդ որում քանոր սովետական Ստալինի հրամանով ստեղծված երկրներով եւ ազգերի տարածքով անցնում, նաեւ սովետի բարդակը ժառանգություն ամանացել, այսինքն ունակ չեն էլի ժամացույցի ճշտությամբ իրանք այդ բաները, այդ երկու միած չորնավահանգիստ Ղազախստանում, միած չորնավահանգիստ պետք է լինի ասենք բանում Թուրքիայում, ну էս էս մասը, հա, որովհետև ինչ է այդ գնացքը գալիս է Չինաստանից մտնում է Ղազախստան չորնավահանգիստով անցնում է դեպ սովետական բանին, երկաթգծի ստանդարտին, գնում է հասնում է չեմ հիշում ուժ ակտաու թե որտեղ, թե Շևչենկո էր կոչվում, Կասպիցովի այն ափտեղից լաստանավերով գնում է Բաքու, Բաքվում նորից դրվում է գնացքի վրա, այդ գնացքով գնում է Վրաստանով անցնում է, մտնում Արդահան, մարդության 80-որ աշխարհի շուրջ մուլտը հիշեցի, գիտես, հա, մոտար էտ է, ուրեմն այդ Չինաստանը ասեց, դե լավ, որ ես տենց իշուր բան, լավ փորձենք, փորձեց, հետո պարզվեց, որ ինքը ասենք, եթե Շանխայ տանի ապրանքը, Շանխայից նավով տանի ու Աֆրիկայի շուրջը պտտի, նույնիսկ Սուեզ չմտնի, ինքը Ռոտերդամ 4 օր ավելի շուտ է հասնում, քանց եթե գնացքը գնա այդտեղ ու հասնի մինչև Ստամբուլ, ընդ որում այդ ճանապարհները հասկանում ես, չէ՞, սովետական երկաթգից մի քիչ հարբեցող պրավադնիկներ, Ադնալինեին, Ադնակալեինի ճանապարհներ, ոչ մի լոգիստիկ մղձավանջ, բայց քանի որ այդ թեմայի մեջ, այդ նույն Զանգեզուրի միջանցքն է, Ղազախստանի արտգործնախարարը, որը պանթուրքիստական կազմակերպությունների այդ բաներից է, ու իրանք տենց լրիվ այդ թեմայի մեջ են, քալի ասում է, ինչ լավ, նա եկեք մտցնենք մեր բանի մեջ ձեր խաշմերուկը, սրանք է ուրախ զվարթ, հիմա էլ Տոկայևին են, չէ՞, սպասում, մի հատ է պետք է Տոկայևի այդ բան անեն, ու եւս մի երկու կա, պայման պետք է ասել, որ Ղազախստանում պանթուրքիզմը համարյա պաշտոնական բնութագրում ավելի մեծ դերախաղում կան Թուրքիայում, բայց որն է տարբերությունը, իրենք չեն համարում Թուրքիային մեծ, որ իրենք ենթակայեն Թուրքիային, իրենք համարում են որպես մայր հայրենիք թուրքական ժողովուրդների, մենք ենք, մենք որպես մայր հայրենիք, իրենք համարում են, որ այդ Թուրանի սիրտը եւ կենտրոնը պետք է լինի Ղազախստանը, Կենտրոնական Ասիան եւ Ղազախստանը։ Հիմա եթե թույլ տաս, ես շարունակեմ, ես որտեղ շատ կարճ բան եմ մնացնում, մի 20 վարկյան կներես, ասեմ, հետո շարունակի, նայ, որ դա պարզապես բացահայտում էր, որ քիզմ իսկապես դերախաղում է, այդ այն աստղիկով կտորն է, էլի, որ շատ կարևոր է այդ կտորը, ինքը եկավ, ասեց, սրանք ընդունեցին, վստահ են, որ կառավարությունում հիմնականում քյալ են, բավականաչափ կրթված չեն, իրանք դա չեն հասկանում, կարող է հասկանում եմ երկու հոգի, իսկես գիդի պրոյեկտի կուրատոր Մհերը Գրիգորյան, որին մեկ է, ինքը Հայաստանը պետք է տանի պարկասներ Ռուսաստանի տակ, ով է սրա հետևը կանգնած, ով է պատրաստ ամեն ինչ ֆինանսավորել, Չինաստանը, ինչու, որովհետև դրանով իսկ կտրվում է հնդ-եվրոպական կապը, Հնդկաստանից դեպի Եվրամիություն, Սուեզ 2-ը առանց Սուեզի խնդիրների, մեծ հաշվով կայուն
ավտորիտար, կրոնական, շարիաթական, բայց կայուն Իրան, մոնոէթնիկ կայուն Հայաստան, մի կտոր Վրաստան, որը ամբողջությամբ ամերիկյան եւ եվրոպական ազդեցության տակ է, եւ Եվրամիություն, այսինքն սև ծով, որը Ղրիմը վերցնելուց հետո մենակ Ղրիմն է մնացել, դառնում է Եվրամիության ՆԱՏՕ-ի ներքին ծովը։ Դրա համար ես չեմ զարմանա, որ եթե լավ աուդիտ անցկացնես, կարող է պարզվի, որ որոշ ոչ պատասխանատու եւ թաց կպչուն ձեռքերով մարդիկ նաեւ որոշ հարաբերություններ ունեն չինական խոշոր կարպարացիաների հետ, որոնք եւ իրականացնում են այդ պլանը սեփական շահերից ելնելով, եւ այդ սեփական շահերից ելնելով պատրաստվում են անել, իրանք չեն ուզում, որ Հայաստանը կործանվի, իրանք տենց նպատակ չունեն, բայց Հայաստանը կկործանվի իրանց պլաների իրականացման արդյունքում, ոնց որ Կիլիկյան կործանվեց, չնայած մոնղոլները գլխների վրա պահում էին Կիլիկյային, բայց կործանվեց, որովհետեւ իրանք, ասենք, չգիտեմ, մի տարի ուշացան, ընդամենը մի տարի, իրանց համար ոչ մի բան էր, բայց իրանք տենց չէին ուզում ուշանային, ուշացան մի տարով։ Ուրեմն այսպեսի նրբություն Վրաստանի պահով, որը կապված է նրա հետ, ինչ որ դու ասում ես, որտեղ է ճանապարհի վրա է գնում։ 3+3-ի ինձ թվում է մեխանիզմը գործի դնելու շրջանակում, Իվանիշվիլի և իր խմբավորումը որոշեցին, եթե հիշում ես, ստուգել ներվերը Եվրոպական Միության, անցկացրել այդ ինոագենտների մասին օրենք։ Հայտարակ ձևի եղավ հանրային սրացում, քաղաքացիական համարյա Բախում, Թիբլիսին ամբողջելով փողոց, Եվրոպական Միությունը ասաց, այն ժամանակ դեռ տեխնացու չէին, այն ժամանակ ասոցիացիոն պայմանագիր։ Ասաց, ոչ չեք գժվել, տեխնացու չեք տեսնի։ Բայց լավ չէ, անցավ։ Եվ ընդդուցներից մի քանի ամիս առաջ նույն կուսակցությունը հայտարարում է, որ նորից է դնել։ Ռեակցիան պարզ է, չէ՞, այդտեղ բան կա, որ ոնց որ մատդ մցնես բանը վարթակի մեջ, խփում ա, մատ էլ մցնես, խփի թե չի խփի, հետո երկրորդ, հետո 7-7-7 ա, պարզ է, որ խփելու է, ավելին արդեն խոսք է գնում, որ եթե դուք դա անեք, մենք ձեզ կզրկենք տեխնացուի հակավիճակից։ Սա փորձ է Ռուսաստանի, Թուրքիայի եւ երբ Չինաստանի կողմից, Վրաստանը բանտարեցնել իր արևմտականացումը, այլ վերահսկողության տակ։ Ես կասկածում եմ, որ դեռ այս ժամ, այս հանդիպումից առաջ, երբ որ իրենք հույս ունեին, որ չի գնա Փաշինյանը կամ ինչ-որ մի հատ խայտառակ պրավալ կստացվի եւ այլն, սա մի ամբողջ բան էր, 3+2-ը վերջապես ամփոփել եւ սարքել 3+3, այսինքն բերել, փակել։ Բայց քանի որ ստացվեց Փաշինյանի տարան լուսել եւ հիմա այդ օրինակ գծի երկրորդ անգամ մցնել պարլամենտ Վրաստանի, որը պաշտոնապես մցված չէ, բայց իբր օդում կախված է, շատ հետաքրքիր բան է դառնում։ Բանկա չէ, հուսահատների դավադրություն, այդպեսի մի բանկա, ֆիլմ կար, հուսահատների դավադրություն է։ Ուրեմն ես երկու պատճառ եմ տեսնում, կամ իրենց մոտ հարցումներով այդքան էլ լավ չեն Իվանիշվիլի կուսակցության գործերը, ավելի վատ են, քան իրենք պատկերացնում են, չեմ ասում վատ են, բայց ավելի վատ են, քան իրենք պատկերացնում են, եւ իրենց պետք է կարելությունը բրի մեջ բար։ Հնարավոր է, որ իրենք ուզում են կեղտոտ մրցուներ անցկացնել, իսկ քաղաքացիական հասարակությունը ամենա արհախտարելի խոչընդոտն է, զարգացած քաղաքացիական հասարակությունը ատրակերտիկների ամենա անհաղթարելի խոչընդոտ։ Եվ երրորդը պարզապես դա Եվրամիության ներվերը ստուգելն է, որտեղ եթե ըստ պլանի Վրաստանը պետք է լինի Հունգարիա 2 Իվանիշվիլի իշխանության մնալու դեպքում, ապա
պետք է պատրաստներ, Հունգարիան հեշտ չի, դու պետք է դերը կատարես, այսինքն դու պետք է անընդհատ խնդիրներ առաջացնես, անընդհատ, քո քվեարկությամբ, դեռ ձայն չունեն, որ քվեարկեն, քո քվեարկությամբ, քո պահվածքով, քո ընդունված օրենքներով, անպայման, դու նկատել ես, չէ, ինչ այդպիսի քաղաքական գործիչ կամ ուժ գալիս է իշխանության, դատական ռեֆորմ է անցկացնում, որը անոն ռեֆորմ է, բայց դատական համակարգի հերանիցում են. Իսրայել, Հունգարիա, հիմա ինչ-որ արդեն Սլովակիայում այդ Ֆիցոն եկել է, Գազպրոմի Ֆիցոն, ինչ-որ էլիտն սկսել է խոսել, այսինքն դա ցույց է տալիս, որ իրենք հասկանում են, որ դեմոկրատիայի պայմաններում, եթե դու դատական համակարգը ամլացնում ես, արդեն խոչընդոտ համերը չի մնում, հիբրիդ ռեժիմ ստեղծելու համար. Երբ Վրաստանը անթալ գնալու է այդ ճանապարով, եթե իհարկե իրենք կարողանան անցկացնել այս օրենքը, անցկացնել պարլամենտում, ես տեսնում եմ ուղղակի Վրաստանի հետ կապված մեծ հարց, որը վերաբերվում է ընդհանուր առմամբ վրացական հասարակության վերաբերմունքին, դեպի Եվրոասոցիացիա, ինձ թվում է իրենք միջևեր չեն մարսել դեռ, այդ ինչ է, էլի, ինչ սպասելիքներ կան, բայց Գերմանիայի արձագանքը, ես ոնց հասկացա, եղել է Գերմանիայի արտգործ նախարարության մակարդակով շատ կոշտ էր, հենց ընդդեղից է եկել, որ կզրկվեք կարգավիճակից, տեխնատության կարգավիճակից, իսկ սա շատ կարևոր է, որովհետև Գերմանիան է հենց, ու բացի ԱՄՆ-ից, հենց Գերմանիան է պատասխանատու, ոչակերտավոր պատասխանատու իհարկե բանի համար, եթե մեր ոնց որ պատասխանատվությունը ստանձնելա մեզ համար Ֆրանսիան, ընդեղ ստանձնելա Գերմանիան, եւ այս ֆրանկո-գերմանական տանդեմը հարավային Կովկասում հենց այն է, ինչը որ ապահովում է այդ 3+3-ի մեռնելը, եւ այս տանդեմն է, որ այնպես անելու, որ բանը չլինի։ Ես մի փոքր ավելացնեմ, ուրեմն բանի հետ կապված, այս Խաչմերուկի հետ կապված նոր հիշեցի, որ ամերիկյան բանը, պետդեպը անդրադարձել է Խաչմերուկի թեմային առանձին, եւ այնտեղ արդեն ձևակերպումները, դե մենք պատրաստ ենք հետագայում դիտարկել, մեզ համար կարևոր է խաղաղությունը, խաղաղությունը շատ կարևոր է, դե եթե այդ խաղաղության արդյունքում նաև այդպես մի բան լինի, այդ լավ է, բայց մի բան էլ եմ ուզում ասեմ, որ Իրանը ինձ թվում է քողարկված, ինքը այսօր գրել էի, պետք է ասեմ այդ ֆրազան, ինքը լավն է, Իրանը Իսրայելի դեմ խաղում է երկու վախը մի մահա պրինցիպով, այս մի 5 օրը ասում է հեսա կխփեմ, հեսա կխփեմ, նրանք էլ դեսպանատուն փագեցին, բան զգաստ կանգնած են, չեն քնում, շորերով են քնում, վերջի չինական զգուշացումը, հա, բայց ի տարբերություն վերջի չինական զգուշացումը, որ ամերիկային միևնույնն էր դա, Իսրայելը իրոք մտածում է, որ կխփի, դրա համար ասենք լրջորեն շորերով են մարդիկ քնում, կամ ասենք չգիտեմ, ինչ որ դեսպանատներին հավաքում են տարբեր երկրներից, հետ են կանչում, ասում են գործի չգնանք։ Այստեղ մի շատ կարևոր բան կա, Իրանը 3 չառաջ օրը, 3 գիշերը լուրը եկավ, չգիտեմ նկատել ես, թե չէ, բայց շատ կարևոր է այս նույն բանի մեջ, ինքը Խոյ Բայազետ հին արշակունիների կառուցած ճանապարհի վրա անցակետ բացեց Թուրքիայի հետ, եւ ասեց տղեկ, որ եթե այդ որ դուք ասում եք, որ չի ստացվում, ընդ ես իմ ինչ ա, այդ պտի գաք Հայաստանի, որ չեք ուզում Հայաստանի քթիտակով բերեք այդ ձեր բանը, եկեք ստեղ Բայազետից Խոյով դուրս արի, արի գնաք Կովկասական, Հայաստանի միջով ուզում էին, բայց Հայաստանի քթիտակ չեն ուզում, շատ հետաքրքիր է, ուրեմն Հայաստանի միջով անվտանգ է, բայց Հայաստանի կողքովը հանկարծ կարող է չուտ, դե հիմա գիտես ինչ ա, նայ ունիկալ է նաև Վրաստանի եւ Պարսկաստանի հանդեպ կամ Իրանի հանդեպ Պաշինյանի վերաբերմունքը, որտեղ էլ եմ ասում, սրան հա ասել եմ, ասում տղեկ, ախ ինչի՞ էք այդ մարդկանց ածին վայսելնում, ախր Վրաստանը դրանից փող առնում, ու ինքը ուրիշ փող առնելու տեղ չունի, այսօր նստած զրուցում էինք բանի հետ, տղեկ հետ, տնտեսագետներ կային բանկային ոլորտի բանի, ասում դու հասկանում ես, որ եթե Վրաստանի Պուտին եւ Բաթումը որպես նավահանգիստ այդ առավելությունը հանես, և Ադրբեջանի, այսինքն դա իրանց ոնց որ աստու տված է, ծով է, իրանք կապ չունեն, հա, այդ կտորը, և Ադրբեջանի գազն ու նավթը, որ էլի իրանց հետ կապ չունի, ասում որ հանես, Հայաստանը իրանց գումարային տնտեսություններից 4-5 անգամ ավելի ուժեղ է, այն պարագայում, որ Հայաստանի սահմանների 78%-ը փակ է, ասում ես, Ես ամեն ինչ ասում, մենք էլի չենք գնահատում, ընդգացենք ես իմ ինչ-որ բանի հետևից, իրանք էին ասում, լսի մենք բանկային և IT ոլորտ ենք, մեզ պետք չի, որ
մեր տան տակով ֆուրեր անցնեն, ասում են, դե ու բան չենք հասկացանք, հա, հասկացանք, որ համշերներն են այդ ֆուրերը քշելու, էլի հայերեն, էլի կարանք իրանցից բանանենք, բայց ասում են, ինչ իմաստ ունի, ուղղմիս դա պիչ։ Ես նայ, այսպեսի ներփություն կա, Եվրոմիությանը Փոթին և Բաթումը պետք է, որովհետև այն պրոյեկտը մեծ Եվրոպայի առանց Վրաստանի լոգիստիկ ծառայությունների շատ դժվար կլինի անել։ Եվրոպան իր մեջ պետք է կարիք չունենա դուրս գա Եվրամիության տարածքից նորից մտնելու։ Դա աբսուրդ է ասում։ Չկա մեջ ու միած շատ կարճ ինչ որ ասենք, այն էլ դա լինի եվրոպական երկիր, ասենք Սերբիայի միջով մի շատ կարճ ժամանակ անցնի, նորից մտնի Եվրամիության։ Այդ կարելի է։ Բոսնիա Հերցեգովինայից դուրս գա, Սերբիայից մտնի, գոլիս կապան ճանապարհը չլինի, էլ։ Բայց սարքել, այո, այդ մի փոքր, այո, շատ լավ օրինակ։ Բայց սարքել մի ամբողջ լոգիստիկ ուղի հարյուրավոր, հազարավոր կիլոմետրներ երկարությամբ, որը Եվրամիության հետ որևէ կապ չունի, եթե դա կարելի է ներքին ճանապարհով անել, թեկուզ լինի 2-3% ավելի թանկ։ Ոչ ավել, ասեմ ինչու ոչ ավել, որտեղ քանակի հաշվին երեք անդադ ինքնարժեքը քիչեցնել եւ տարբերությունը։ Իհարկե բան չի, այն Հայաստանը կարող է իրեն թույլ տալ ունենալ, ոնց ասեմ, տնտեսական գործիչներ, որոնք ֆուրի մեջ $50 համար հայրենիք էլ կծախեն։ Եվրոպական միությունը այդպեսի գործիչների կարիք չունի, հասկանում ես, չէ՞ իրենց, իրենց դա խորթ է, ոնց ասեմ, մեղմ է արտահայտվում, էլի։ Ուրիշ ձև էլ հարցերը լուծում և իրենց պատկերացումները ուրիշ է։ Հարցն այն չի, որ Եվրամիությունը փակվում է և դառնում է ավտարկիայի, չնայած բոլոր հնարավորությունները ունի։ Մարդկության պատմության մեջ այն հազվագյուտ դեպքերից է, երբ որ մեզ այդ 500 միլիարդ մարդը և ընդհանուր տնտեսական հնարավորությունները, որոնց նավթ ու գազ մինյան, ինքը կարող է ավտարկիայի անցնել, բայց չի ուզում ավտարկիայի, իհարկե բնականաբար չի անցնելու, բայց խնդիրը նա է, ավտարկիան դա բացարձակ գրեթե կամ ամբողջական բացարձակ ինքնաբավություն է տնտեսական, բացատրենք մեր ունկնդիրներին, բայց դրա համար, երբ որ ասում են, այ Տրաբիզոնով կգնա, փակվի Պոթին, այդպես չի փակվի, Եվրամիությունը գալիս է հարավային Կովկասը վերցնում դրա համար, որ չփակվի, ոչ թե դրա համար, որ գա ու փակի։ Ֆրանսիան Հայաստանի հետ, որ եսի ինչ հեռու գնացող պլաններ ունի, ինչպես պիտի այդ լոգիստիկա կազմակերպի առանց այդ վրացական ճանապարհի, Թուրքիայի միջոցով, ասենք Զախուշտանի, Հունաստանին բալերացու, ձեզ սինամթերք է գալիս Թուրքիայի տարածքով Հայաստանը, չի քննարկում։ Եթե կարելի է էլ չբերել, այնտեղ տեղում միտեղ դատարկել, ասել ապրես, էսի կսխմես կտրակի, էսի սխմի տտրակի կգործի չի։ Չէ, ստեղ բանա, սխմես են բանա, Արուժեյնի բարոնը Երուսաղեմ թարգմանել, որ են աֆրիկացիները ոնց են այդ զենքը միջուր, միտեղ գրում, մի վարկը առավոտ արդեն չկա։ Նայ, ես ուզում եմ մի փոքր ստեղ ավելացնենք, ի վերջո պատկերը փակենք խաչմերուկների և բոլոր մնացած անիմաստ պրոյեկտների։ Պրոբլեմը հետևյալն է, գոյություն ունի կենտրոնական Ասիայի երկրներ, կենտրոնական Ասիայի երկրները ունեն երկու մեծ խնդիր, խնդիր համար մեկ, իրանք ստեղծված են Իոսիֆ Վիսարիոնի Ստալինի հրամանով, այնտեղ ազգպետությունը ձևավորված չի, իրանք ներքին էլիտաների, հիմա նոր այդ ներքին էլիտաները, առաջի սերնդի էլիտաները, հա, տես օրինակ Նազարբայևից հետո եկավ Տոկաևը, այնտեղ Մենտիմիր Շայմիևից, թե ով էր Ուզբեկստանի ղեկավարը, Իրանից հետո նորը եկավ, Կուրբան, չգիտեմ ինչը, Թուրքմենիայի, Իրանից հետո իր Շայմիևը Թաթարստանում էր, դու բանը Իսլամ Կարիմովից հետո, օ, ոդ, հա, Կարիմը, որ Գյուլնարա Կարիմովան Սաղաշխարով բան ինչ որ սենց, Թուրքմենստանում մեկը գնաց, եկավ իր ատամնաբուժը, որը ոչ պակաս հիմար էր, հիմա այդ ատամնաբուժն էլ գնացել իր տղենա, այսինքն ստեղ ինչ-որ անհասկանալի ինչ-որ վիճակներ է, որը իր հերթին ոչ պակաս այդ չի։ Հա, բարև ձեզ, այնտեղ Ղրղստանն է, որ քիչ թե շատ տենց
նո երևի շատ աղքատ երկիր է, ոչ նավթ ունի, ոչ բան ունի, միատի սիկուլ ունի, բայց այն էլ կիսված է այդ բաներով, լեռներով, այնտեղ ինչ որ դաշտային, լեռնային խնդիրներ կան եւ այլն եւ այլն, այնտեղ մի քիչ քաղաքական կյանք կա, նույնիսկ իրենք մի քանի անգամ նախագահ են փոխել, այնտեղ ժառանգաբար չի փոխանցվում, բայց այդ աղքատությունից է, ոչ թե ինչ որ ուրիշ բան։ Ինչի համար եմ սա ասում։ Այս երկրները արևմտյան բանում իրենք գոյություն ունեն այնքանով, որքանով այնտեղ պետք է լինի կայուն, որպեսզի իրանք պրոբլեմ չստեղծեն։ Եվ շատ հաջող է, որ իրանք հարևան ոչ Ռուսաստան, ոչ Չինաստան։ Այո, այո, այո։ Շատ հաջող է, որ պոտենցիալ եվրոպական եվրատլանտյան այդ բանից իրանք անջատված են Կասպից ծովով կամ լճով, ոնց ուզում եք անուն ասեք, այն կողմն են։ Իրանք այտենց մշակութային առումով նորեն ստեղծվե որպես ազգ, իրանք իրար հետ չեն միավորվի, որտեվ բոլորը իրար ատում են, իրանք չեն գնա Ռուսաստան, որտեվ Ռուսաստան հենց իրանք գնան Ռուսաստան, Չինաստանը կխաղա, իրանք չեն գնա Չինաստան, որտեվ այդեղ Ռուսաստանը կխաղա, իրանք մեծ հաշվով վախենում են հարավից, այսինքն Պակիստանից եւ Տալիբներից, իրանք քիչ թե շատ թափանցիկ են, որտեվ սահման չունեն եւ հնարավոր չի Ղազախստանի սահմանը պահել, որտեվ դա ահռելի երկարություն է, այնտեղ բանն է, էլի։ Այսինքն, նո fail state-ով են, ասենց ասեմ, եթե այտենց բանով վերցնես, ասենք Ղազախստանը որպես իրացախ սահմանները պահի, իր արական սերի բնակչության 65%-ը պետք է սահմանապահ զորքերում լինի։ Հակառակ դեպքում չի ստացվի, որտեվ ինքը ահռելի մեծ սահմաններ ունի։ Եվ այդ տարածաշրջանը մեծ հաշվով ոչ մեկին չի հետաքրքրում, հետաքրքրում է, որ այնտեղ լինի կայուն, ուրիշ ոչինչ։ Դրա համար Խաչմերուկը, որը տանում է, եւ այդ ճանապարհը, որը տանում է չգիտես ուր, ոչ մեկին չի հետաքրքրում։ Թուրքմենստանի գազն է եւ մի փոքր նավթը, բայց Թուրքմենստանի գազը 25 տարի վիրոտ, ոնց որ Չինաստանը առել է, 4-րդ գազատարն է սարքում արդեն, 4-րդ Թուրքմենստանից իր մոտ, ընդ որում Պակիստանին էլ է տալիս։ Այսինքն մենք ունենք մեծ հաշվով տարածաշրջան եվրատլանտյան, որով որ Հայաստանի արևելյան սահմաններով անցնում է իր սահմանը, այնտեղ կա Ադրբեջան, որին ասում են դե մեծ հաշվով տղա ջան, որ խելքի գաս, դու կհասկանաս, որ դու շիա ես, ոչ թուրք ես, ոչ պարսիկ ես։ Միչալոց սունիացումը Ադրբեջանի հետաքրիր երևույթ է, մի որ կարելի է մի հատ թուրքագետի բերել կամ ադրբեջանական գետի, շատ հետաքրիր երևույթ է, որտեվ արագ սունիացումը գնում, արագ սունիացումը գնում։ Ես ու դու էլ այտենց մի հոգու ճանաչում ենք, գիտես, որ կարելի է խոսել։ Հա, հա, կհարցնեմ, շատ արագ սունիացումը գնում, Նախիջևանը արդեն Նախիջևանը, ես շատ հաճախ դա էլ եմ ասում, որ այն միջառոց շիականության կենտրոններից է եղել տարերով, այնտեղ մի երկու սրբի բան կա, դամբարան կա, այնտեղ խաչի են գնում։ Հայերի համար միջառոց Նախիջևանը եղել է հայ կաթոլիկ եկեղեցու կենտրոններից մեկը երկար ժամանակ, դեռ երբ որ մեր կաթոլիկացման ոչ թե ֆրանցիսկացիներն էին զբաղվում, այլ դոմինիկացիները, այո, այդպեսի, հետո մահմեդականները այդ պրոյեկտը փակել են, բնականաբար ինչպես իրեն գիտեն փակել, բռնության ուժով, ցրելով, սպանելով, իսկ իրենց համար դա շիականության կենտրոններից է Նախիջևանը, կարևոր։ Եվ հիմա սունիականանում է շատ արագ, Ադրբեջանում սունիների տոկոսանդատ բարձրանում է, եւ ես կասկածում եմ, որ Ալիևի վարչակարգը ոչ բացահայտ կերպով դա խրախուսում է, որովհետեւ դա պետական ծրագիր է։ Այո, իհարկե իրենք ֆորմալ մնում են շիա, Ալիևը եւ Ալիևան, երբ որ գնում են Մեկկա, գնացին Մեկկա, իրենք մոտենում են հատուկ 5-րդ բան կա չափավոր շիաների համար, արմատական շիաների ընդհանրապես չեն թողում, որտեղ իրենց մահմեդական չեն համարում, ասենք Ալևիտների տիպի, իսկ 12-ական կամ չափավոր շիաների համար առանձին այդպես մուտք ասեմ, ինչ ասեմ, հասանելիության ճանապարհ կա, որտեղ իրանցիներն են եւ այլն, Իրաքի շիաները եւ իրենք այդտեղ, բայց սունիացում է գնում, եւ այդ շա հետաքի է, որ մենք որպես պետություն պետք է դա նույնպես հաշվի նստենք, որ հնարավոր է 10-20 տարում Ադրբեջանը չլինի շիա պետություն, մենք 15-20 տարում ասենք շիաները լինեն ազդեցիկ, բայց փոքրամասնություն։
Ինչ վերաբերվում է բանին, Շիասունի ադրբեջանական այդ բանին, ես մի փոքր մասնագիտական տեսանկյունից ուրիշ խնդիր եմ ստեղ տեսնում, նույնիսկ ոչ այդքան կրոնական, որովհետև Թուրքիայի օրինակ այս ընտրությունների մասով ինչ էսօր իմացա, շատ հետաքրքիր, ասում է յուրաքանչյուր քաղաք, որտեղ պարտվել է Էրդողանը, ինչ որ տարբեր պատճառներ են, բայց բոլոր պատճառների հիմքում ընկածա կրթական մանկարդակի բարձրացում։ Մարդիկ սկսել են ավելի կրթված են, ավելի ճիշտ հարցեր են տալիս, եւ նույնիսկ իսլամ դավանողներ, որոնք որ պետք է որ ձայնը տան Էրդողանի կուսակցանը կամ գոնե Էրբականի կուսակցանը, գնում են եւ հանրապետականներին են ձայն տալիս։ Ելնելով հենց կրթական մակարդակից, ասում եմ, որովհետեւ նայում ենք բաները, գնում է լրագրողը խոսափողով փողոցում, դեմքը երևում է այդ մարդու, ինքը հարց է տալի, էսի առանց վախենալու բանի պատասխանում, ասում եմ, գիտես ինչ կա, էս սենց է, որ ասենք հա հասկացանք, գրանականը պահանջում են, այսօր Մարատել Հակոբյան զրույցում դասել եմ Հայաստանի պահով, մարդիկ պիտի պահանջեն կառավարման որակ, ցանկացած տեսություն, որ մեր արևմուտք այդ հարցը կլուծի, երբ որ մենք գնանք արևմուտք, այս բանը այդպես կա, ոչ, չի կարելի քաղաքացիներին սովորացնել, որ կառավարման որակը երկրորդական խնդիր է, որովհետև որպես կանոն այդպեսի հասարակություններում սկսվում է ինքնավերարտադրվել ոչ դրական, ոչ որակյալ կառավարումը, ըստ որում կառավարությունը կարող է փոխվի, այսինքն մի վարչապետը պարտվի կամ մյուսը, որը կշարունակի ոչ որակյալ կառավարել, որտեղ սոցիալական հարցում չկա։ Այն ինչ որ դու ասում ես, ինձ ցույց է տալիս, որ Թուրքիայում ձևավորվում է նորից որակյալ կառավարման պահանջ, այսինքն դու, չգիտեմ, սոցիալիստ ես, սոցիալ-դեմոկրատ ես, քեմալական ես, ինչ ես, այս ջուրը պետք է 24 ժամ լինի, հա, եւ հենց այդ ձևակերպումներն են, ճանապարհը պիտի աշխատի, ոստիկանը ամենապայծառ օրինակը գիտես որը բերեցին, ուրեմն Անտալիա, Ալանիա այդ կտորը, որ բանա all inclusive, ինչ որ հյուրանոցներ, բաներ, սենց ոչ որ մի բան կա, շրջան կա, որտեղ տենց գորշ գայլներ կամ բաներ, այդ ավանդական իսլամիստներ իրանք են եղել, հա ախտել են, ստեղ պարտվել են, այս անգամ գնացել են, ասում են ոնց էլի, ախր ոնց դուք այդտեղից ոչ թե անցակ, ասենք, չգիտեմ, գորշ գայլերից Էրդողանին, այլ անցակ գորշ գայլերից հանրապետականներին, ժողովրդին հարցնում, ասում է, դե գիտես ինչ կա, մենք էլ մարդ ենք, սենց մի նայի, ասում է, գլխաշորով կինա, գնում ենք, բան ենք անում, սաղ չորս կողմ, ասում է, տուրիստները գալիս են, սաղ նորմալ ապրում են, մենք ստեղ, ասում է, մնացել ենք 19-րդ դարում, նայում ես, ասում է, հա շորերով դու ոնց որ 19-րդ դարում ես, բայց ուղեղ արդեն հասնում ա, որտեղ չի կարելի, եւ ես զարգացումը ինչի համար եմ սասում, Ադրբեջանը հլը սրան նույնիսկ մոտիկ չի, Աբշերոնից են կողմ, ես խիստ կասկածում եմ, որ դեղ ես գիտակցությունը կա։ Ես ավելին ասեմ, Ադրբեջանը չկա քաղաքացիական հասարակություն, ընդհանրապես Ադրբեջանը դա Բաքու է, որը նկար է ստեղծված բավական եվրոպականացված արտաքինից, որ շատերին խախում է, բայց դա ծայրահեղ հետ ամնաց հասարակություն է, այլ հասարակությունը Ալիևի նման այլանդակություն չէր անդորի, Ալիևի ռեժիմի նման այլանդակություն, անպայման է, դա մեկը մեկ մյուսից բխում է, չեմ ասում կլնեին ծաղկուն դեմոկրատիա, բայց Ալիևի նման կլանային խանություն, սուլթանություն, որտեղ կիրառելի, հլը դու միատնայի ցանկացած արաբական նավթային միապետության սոցիալական պարտավորությունների ծավալը իր քաղաքացիների հանդեպ, ծավալը պատկերը, ու համատի Ադրբեջան նավթային պետության սոցիալական բաները, պարտավորությունները իր քաղաքացիների նկատմամբ, դա տարբեր բաներ են, համաստեղություններ են, չի բնում դառնում, հասկանում ես, կարող է պարզի, որ Հայաստանը ավելի սոցիալական պետություն է, քան ասենք Ադրբեջանը, ես չեմ համատել բան, բայց եթե դու նայես տվերը, բա կարող է, չէ, կասկած չկար, մենք ասենք, մենք լրիվ ուրիշ կատեգորիայի մեջ, ես կարամ եմ, ես չգիտեմ, բայց երևի դա, մենք կարանք համեմատվենք, ասենք, ասեմ, Բոսնիա Հերցեգովինայի հետ, մենք կարանք համեմատվենք, ասենք, չգիտեմ, որոշ չափով Մակեդոնիայի կամ Ալբանիայի հետ, Ադրբեջանը
Ադրբեջանը ալեի վարչակարգը սա բանը երկ կողմանի ազդեցության երևույթ է։ Այդ հասարակությունը հանդուրժում է Ալիևին, Ալիևը պետք է ամեն ինչ անի, որ այդ հասարակությունը մնա, այդպես ինչ ոչ կա։ Իրենք ստեղծում են խավ կտված, հիմնականում պահում են Բաքվում, հիմնականում 99% վարչակարգի հետ, եթե նկատել ես, եթե հելացի տղա է կամ ինա, նորմալ խոսում է, լեզուներ գիտի, շատ լավ տրամաբանում է, կարող է այդ բանավիճում, նայում ես, չէ, բաները, անպայման կամ հատուկ ծառայությունների համար է ծառայում, կամ պետական ապարատի վրա է ծառայում, այսինքն պետությունը ստեղծում է իր համար կրթված խավ, բայց ամբողջությամբ քաղաքացիական հասարակություն, այսինքն անկախ բացակայում խավը ոչնչացվում է, դուրս է մղվում, բանտեր է ընկնում եւ այլն։ Սա այդ ռեժիմի բանը էությունը ըստ որում բան է շվեդական շվեդ լրագրողի մի հոդված կարդացի վերջես, որտեղ ասում է, որ իրենք մարդու իրավունքների հարցերում արդեն հետ են ընկել արաբական միապետություններից, օրինակ Էմիրատներից եւ այլն հետ են գնում, ավելի ցածր արդյունք կա, հա, բայց արաբական բացարձակ միապետություններում, որտեղ պարլամենտ չկա էլ, հա, նույնիսկ մոտը չկա, ոչ թե կա եւ ձևական հա ընդհանրապես չկա, դա է դժվար, դժվար չէ չլծում, որտեվ չեն անցնում ընտրություններ, էլի ասենք, դա որը դրկեր, որտեվ չի լինում ընտրություններ, այնտեղ կարող է մի ինտրակերտիկ լինի, ասենք մի ապետի ինչ որ ծննդականը փոխեն, ասեն սա չի սա, հա, մի անգամ 50 տարին մեկ, էլի ասենք, ուրիշ ինտրակերտիկ ընդհանրապես, ու հա, օրինակ ինչպես Սաուդյան Արաբիա, հա, էլի ավելի ազատ երկրներ, լավ, Կարան ջան, մենք այս բանը շատ երկար խոսեցինք, երկար իմ չափորոշիչներով, օրինակ ես գիտեմ, որ լսողների մեջ էլ մարդիկ կան, որ ասում են, կարող են, հա, իրանք բողոքում են, հա, իրանք ասում, ես ներքին սոված մնացինք էլի, ես իմ վրա եմ, ես իմ վրա եմ վերցնում, ես սիրում եմ սկիզբ եւ վերջ, երբ որ լսում եմ ուրիշ, այդ թվում նաեւ քեզ օրինակ եւ ուրիշ մեր ընկերներին եւ ոչ ընկերներին եւ օտար երկրացիների եւ այլն, ես ուզում եմ այդ կանոնների մեջ տեղավորվել։ Քանի դեռ դու մի հատ մունատ կամ հայկական ազգային մունատը ոչ մի հատ չօգտագործեմ, չի բանի։ Չունես քո ալիքը։ Սա իմ ալիքն է, այստեղ կարոնները ես եմ տեղադրում։ Կբացես քո։ Ու միջառուց ասեմ Կարենի երկր բակուներին, որ բողոքում են, որ ես շատ եմ խոսում, ինձ խոս չեմ տալիս։ Ստեղծ իր ալիքը, ինքը կխոսա, ինձ չի թողի։ Այդ դա կլինի արդյոք։ Քանի իմն է, քանի ինքը չի ստեղծել, ես այդպես եմ լինելու։ Ասպես կա աչքանս։ Դուքը, like ոչ։ Ոչ մեկ ոչինչ չի կարող ասել։ Ուրեմն, պահանջեք Կարենից շուտ բացել իր ալիքը, որ մենք էլ մեկ-մեկ հյուր գնանք խոսենք։ Շնորհակալություն Կարեն ջան, շատ ինձ համար էր։ Համար խնդրում եմ բաժանորդագրվեք, երբ որ դուք բաժանորդագրվում եք, մեր կապը ավելի դառնում է լավ կազմակերպված, այսինքն դուք ժամանակին իմանում եք, որ նոր թողարկում կա եւ այլն եւ այլն։ Վերջիվերջո դա նաեւ աջակցություն է մեր ալիքին, սա փոխադարձ շարգրկվածություն է։ Շնորհակալություն, ես եմ շնորհակալ, մի երկու բառ պետք է ասեմ, անպայման ուրեմն այդ տարածելը, բանը այդ շատ կարեւոր է։ Նախ շատ շնորհակալ եմ, որ մարդիկ մեզ իրոք նայում են, լսում են, զգում եմ այդ պահանջը իրենց կողմից, բայց մի շատ կարևոր բան էլ կա, մենք ձեզանից պահանջում ենք բացի ամեն ինչից չհուսահատվել, ինչպես ասում են, չվախել, վերջերս բացահայտվեց, որ նաև չբզբզալ, այսինքն ոչ մի անիմաստ խուճապար շարժումների մեջ չեն գնել, և ամենակարևորը ձեզ ու ձեր մտերիմներին պահեք լավ տրամադրության եւ սպասումների մեջ։ Մենք էլ ամեն ինչ դրա համար անում ենք, շուտով ինձ թվում է մենք ձեզ շատ ավելի կուրախացնենք այս թեմը։ Շնորհակալություն։ Անշուշտ։ Շնորհակալություն։